Այսօր նշվեց, որ արտադրության կողմում երկու հայ զինծառայող է գերության մեջ հայտնվել։ Կան արդյոք հայկական կողմում արտադրության գերիներ եւ մեր տղաների վիճակի մասին ինչ տեղեկություններ կան։ Ցավոք, մեր տղաների վիճակի մասին տեղեկություններ չեմ կարող ասել, դու գիտեք, որ արտադրության կողմը բացարձակապես նման բաներ չի ներկայացնում, Կարմիր խաչի հետ չի աշխատում, ավելին ասեմ, ես երրորդ անգամ պետք է դա արդյունամ նորից ասելու, որ նույնիսկ սեփական ուրեմն դիակները չի էլ փորձում հանել, մենք ընդհանրապես ես վերջին շրջանում բախվում ենք ծայրահեղ անմարդկային վերաբերմունքի հետ Ադրբեջանի կողմից, իրենց սեփական կորուստների եւ դիակների նկատմամբ նման բան երբևիցե չենք տեսել, անգամ իրենց կողմից նախկինում նման բան չենք տեսել։ Սա ինչ որ ցուցիչներ են, ինչ որ եզրակացությունների տեղիք են տալիս, որի մասին առանձին կարելի է խոսել։ Ինչ վերաբերվում է մեր մոտ գերիներին, այո, կան գերիներ, բայց քանիսն են, որտեղ են, ինչ վիճակում են, ես նման տեղեկություններ չեմ տիրապետում։